ընդհանուր գլոբալ հարցեր եղել է արդեն, որ լուծած լինի գործարարների միությունը մանթաշյանց, օրինակ, հիմա դժվար փուլ է այնքանով, որ դոլարի կուրսը ընկնում է, դա մեծ վնաս է ինձ թվում է, մեծ հարված է գործարարներին, առավել ևս դուրս արտահանող գործարարների համար։ Որևէ քայլեր, քննարկումներ անում եք, չեք անում, խնդրին որևէ կերպ լուծում տալիս եք, չեք տալիս։ Դե օրինակ բան պետք է լինի, հա, բարձրաձայնել լինելու այդ թեմայով, կոնկրետ դիտ դոլարի կուրսի մասին ասենք, դե հա մեր կուրսի կարծում ասելիս պետք է լինի մեր մոտ, հենց այդ թեմայով են խոսելու արտանող ընկերությունները, որոնք որ մեծ վնասներ են գրում այս բայդրությամբ։